Ողջույն, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Վալմարն է այսօր մեզ համար պատրաստելու խոհանոցում։ Ուշադիր հետևեք մեր հարցման ընթացքին։ Այո, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն եք, հարցած չեն սպասում հարթումը։ Այո։ Վալմար դուք եք։ Այո, այո։ Կարելի է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել։ Ճիշտ ասած, արդեն ուզում եմ դուրս գալ, ձեզ ասի դրսում էլի հանգած կարող չի մանակ։ Որ ձեր տանը եղել ենք, շատ լավ հիշում ենք։ Կարելի է ասած։ Ուրախ եմ, խնդրեմ, համեցեք։ Դե գնացինք մի անգամից խոհանոց։ Համեցեք։ Որովհետև այսօր քաղցած ենք։ Լավ է։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Լավ ասենք։ Դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Հաճախ եք հյուրեր ունենում։ Խաղցած հյուրեր։ Այո, ինչի՞ չէ։ Մենք ընկերներ հաճախ մեզ այցելում են, ենք միասին ճաշում ենք, հաճելի ժամանակ ենք անցկացնում։ Ունեք մի խումբ, որը միշտ հաճախակի հանդիպում ենք։ 4-5 ընտանիք։ Ձեր տանը։ Ոչ միայն մեր տանը, առիթ ենք ման գալիս, մի անգամ տանը, մի անգամ մեկ ուրիշի տանը, այդ 4 ընտանիքները, 5 ընտանիքները եւ երբեմն էլ դրսերում։ Տարբեր առիթներով տարբեր։ Այսինքն այն ավանդույթը, որ հենց գալիս է, որ մարդիկ իրենց տանն են ընդունելություն անում եւ հյուրասիրում, զրուցում, ձեր տանը պահպանված է։ Ես կարծում եմ յուրաքանչյուր մարդել անկախ ժամանակի վիճակից հոգեվորի դաշտային այդ դերքին աշխարհի այդ փոխադարձ հարաբերվելու պահանջը ունենում է։ Ուզում ես նստել բարեկամաբար 40-50 տարվա ընկերներ, ասել, խոսել, լսել, երբեմն այդ բոլորը քեզ արտաքին աշխարհից հեռացնում է, մոտեցնում է քո ներքին աշխարհին։ Որովհետև շատ հաճախ հիմա արդեն մենք հանդիպում ենք հայկական ընտանիքներում, որ նոր տարից նոր տարի են միասին սեղան նստում, ինչը կարծում եմ ցավալի է, իսկ մնացած միջոցառումները շատ հաճախ անց են կացվում ռեստորանում կամ ժամանցի այլ վայրերում։ Տան հաճույքը ուրիշ է, ես այդպես եմ կարծում, օրինակ մենք ընկերներ ունենք, օրինակ Տիգրան Արսենյանը շատ ուրիշ ընկերներ, Շուրիկը Շահբազ, որը հրաշալի, ասենք, մեր տանը, իրենց տանը, եւ այդ բոլորը ուրիշ հաճույք է, այդ բոլորը փոխադարձ ավելի հանգիստ, առանց պարտավորվածության զգացումի, առանց շտապելու, հաղորդակցում ես, ասում ես, խոսում ես, լսում ես եւ այլն։ Եվ ի՞նչ եք հյուրասիրում ձեր հյուրերին։ Արդեն մոտավորապես գիտենք, ով ինչ է սիրում, եւ եթե հավաքում ենք, հավաքում ենք մի քանի ժամով, ոչ թե միայն մի բան ենք հյուրասիրում, այլ հյուրասիրողը տիկինս է, ինքը թողասի, ես, այո։ Տարբեր, տարբեր, հայկական խոհանոցում իհարկե հիմնականում մեր ընտրությունը։ Ես կարծում եմ, որ ձեր տանը Գյումրիի շատ հետարքիր խոհանոց պետք է լինի։ Եվ դա, եւ նաեւ այսօրվա պահանջները նույնպես։ Իսկ անսպասելի հյուրերին, որ ուղղակի անսպասելի հայտնվեցին ձեր տանը։ Անկեղծ ասեմ, անսպասելի հյուրեր։ Միշտ կար ձեր տանը հյուրասիրելու բան։ Հա, իհարկե, իհարկե, իհարկե։ Դե հիմա կամ մարդ, ես կարծում եմ մարդիկ հիմա մի քիչ էլ ռիսկ փոխվել են, ավելի շատ մտածում են այդ խոհանոցի, ավելի շատ բավարարման աստիճանը, հոգովերից մի քիչ հեռացել են ութականիա վերածվել, եւ այդ առումով բոլորի տանը կարծում կա։ Հետո ոչ բոլորին ես ուզում, ասենք, ճաշու հյուրասիրես կամ երկարատև հյուրասիրես, որովհետեւ եթե անսպասելի է հյուրը, կարելի է ձվածեղ պատրաստել եւ ասել խնդրեմ։ Անսպասելի հյուրը իր պահանջը, եթե եկել է, ուրեմն մեկ ուրիշ բան է պահանջը, ավելի շատ փորձում ես իր պահանջը բավարարել, քան թե բավարարել, ասենք, քաղցի պահանջը։ Մեր ազգաբնակցությունը այն ամենայնիվ քաղցած է, թե ոչ։ Ես կարծում եմ ոչ։ Շատ լավ։ Հետո այդ հարաբերական է քաղցած լինելը, նայած բավարարման աստիճանից մեկը կարող է ասենք, ես օրվա հացի խնդրի մասին է խոսքը, որտեղ շատ հաճախ կարծես թե մարդիկ կան, որ այդ օրվա հացը չեն հասցնում վաստակել։ Ճիշտ ասած, չեմ ճանաչում նման մարդկանց, եւ կարծում եմ չկա։
Եվ հետո այդ չափանիշն էլ շատ տարբեր է, հիմա ես կարող առավոտ ասենք մուսլի կամ կատ կամ կատնաշոր ուտեմ բավարարվեմ, մեկ ուրիշը ասենք մսեղեն կամ ավելի ուրիշ տեսակի բաներ։ Դա մի կողմից, մյուս կողմից է մեր քաղաքում ռեստորանների քանակը կարծես թե բնակչություն չունենք նույնիսկ այդքան, ինչքան որ սպասարկող այդ ռեստորանների համալիրները, եթե հաշվենք որ նստատեղերի առումով, կարծես թե մենք իսկապես երեկոյան այդքան մարդ չունենք, ինչքան նստատեղ ռեստորաններում։ Բայց շատ տարօրինակ ձևով ասեմ, որ եթե երեկոյան մտնում ենք ռեստորաններ, ցանկացած եւ միշտ լիքն են եւ նստելու տեղ այո չի լինում, հետո դա էլ հուշում է, երբեմն նստում ես, ասում ես մարդկանց վիճակը եւ այն եւ այն, չէ՞։ Բայց դա նաև ներքին պահանջ է, երևի կամ հնարավորության խնդիր է։ Բայց ինձ մոտ այնպես տպավորությունը, որ նույն խավն է այնտեղ միշտ, նրանք ովքեր մեծ փոր ունեն, չէ, եւ սապրած գլուխներ, կա չափանիշներ ռեստորանների մեջ էլ, որ ասենք այդ ձեր ասած անդրյալները գնում են մեկ ուրիշ տեղ, այն մյուսը մեկ ուրիշ տեղ, ամեն տեսակի կա, ամեն տեսակի խաղունոց, ամեն տեսակի արժեքի եւ ամեն տեսակի միջավայրի եւ այն եւ այն, նույն մարդը չի կարող ամեն տեղ։ Այսօր նախաճաշել եք արդեն։ Ես պարտադիր առավոտ արթնանալուց անմիջապես 10-15 րոպե հետո ես իմ նախաճաշը տերվում է մահճակալ, թե չէ, չէ, որտեղ նկարիչները այսպես սովոր են հատուկ վերաբերմունքի եւ ես կասեի հակառակը, նկարիչները հակառակ, իրենք են անում, իրենք երբեմն իրենց ձեռքով բավարարում են քչով, իրենց նպատակը դա չի, իրենց խնդիրը դա չի, պարզապես մի քիչ կուշտ լինեն, որպեսզի այդ ներքին ձայնը սուվածության չզգան, քաղցը չզգան, եւ իրենք հիմնականում իրենց հոգեվորը, իրենց ներքնաշխարը, իրենց արտահայտման հետ, որը ավելի բարձր է։ Ավելի շատ ասկետ եմ, ես պիտի ասեմ, ես ինչքան ասենք մեր ամուսնական կյանքի ընթացքում շփվել ենք նկարիչների հետ, ես արդեն բավականին այսպես ասեմ, փորձում եմ կարող եմ ասել իմ անունից, որ իրենք հիմնականում ասկետներ են ամենայն անկեղծությամբ։ Ինչ է կարողանում պատրաստել ձեր ամուսինը, ինչ է պատրաստել այս կանանց միամսյակի ընթացքում ձեզ համար հատուկ։ Հատուկից համար այդ առիտով էլ, որ մի քիչ առաջ ասեց ինգեների տունը տարբեր, հետո կամ դրսում, հա, ուրեմն փոքրիկ այսպես հացի վրա բուտերբրոդները պատրաստում, դնում է այս մինի թեստերի մեջ, ինքը սիրում է դա պատրաստել, եւ ուրեմն թորնիկներս էլ գիտեն դա, որ գալիս են ասում պապիկ մեզ համար պատրաստի, ինքը շատ հաճույք, քիչ է պատրաստում ասեն Վալմարը, բայց եթե պատրաստում է, ապա շատ բարեխիղճ վերաբերմունք ունի եւ շատ համեղ է ստացվում։ Գիտեք, խոհանոցը ընդհանրապես կյանքի ընթացքի մեջ ամեն բարձր արժեքները, ասենք բարի երեխան կամ ազնիվ եւ այլն հագեցած, ծնվում են սիրուց, նախաճաշը կամ ճաշը, եթե սիրով ես անում, միանշանակ համեղ է, եթե անտարբեր ես անում, բնական է քո էներգիան ոչ դրական փոխանցվում է եւ չի կարող դա համեղ լինել, եթե շտապում ես նույն ձևի ամեն ինչի մեջ, աշխատանքի մեջ, երբեմն մենք պահանջում ենք արտաքին աշխարհից ինչ-որ բաներ, բայց մոռանում ենք, որ շատ կարևորը մեր ներքին աշխարհը, թե ինչ հավատով, ինչ սիրով, ինչ ներքին այդ զգացական աշխարհով ես մոդենում հարցին, եւ քո գործի առումով, եւ խոհանոցի առումով, եւ ընտանիքի առումով, ցանկացած ընտանիք էլ մտնելուց, տեսնելուց կարող ես ասել նման ընտանիքում սեր կա թե չկա, կամ նման երեխա հետը փոխադարձ, մենք ամեն ինչ մեր ճանապարհը անցել ենք միասին, մի խոսքով նշանակություն ունի նկարչի տաղանդի չափը, թե մանկությունից ինչ խոհանոց է ճաշակել, ինչ է գերել եւ այլն եւ այլն, չէ, նշանակություն չունի, ինչ իմ մամասն հայրական տանուն բավականին լավ է խոհանոցը դրված, հրաշալի կին է Վալմարի մայրը եւ շատ լավ պատրաստում է, իսկապես շատ համեղ պատրաստում է, ինչի՞ մայր, հիշում ենք այդ գորովանքը կարիք մեջ է, այո, պատրաստելու էներգետիկ լավ դաշտ ուներ եւ դա զգացվում է, այո, այդ մասածպես սիրով է պատրաստում եւ երևին ժամանակ լավը քիչ էր, դրամը հիշողությունների մեջ միշտ մնացել է եւ իրոք Վալմարն չեք պատրաստելու այսօր մեզ համար։ Իմ սիրած գերագունները ընդհանրապես ավելի շատ պայմանական իհարկե Հայաստանը չունի ծովի հատակի, որը մարդու ձեռքը, մարդու միտքը չի խառնվել այդ մարդու վիճակնի,
եւ իհարկե նաեւ բնական կատնամատեր, որը ասենք նորից մաքուր եւ այլն եւ այլն։ Բուսական, ես ավելի շատ կոմնագից եմ բնական ամեն ինչի։ Ոչ, ասենք արտաքինը քեղեցիկ լինի, բայց մեջը լինի հազար մի տեսակի նյութերով պատրաստված խապուսի կիշոն։ Ծովային մթերք ենք այսօր ճաշակելու։ Այսօր կարծում եմ կփորձենք ձուկ։ Ձուկ պատրաստել։ Բայց այնպեսի կարծիք կա, որ հիմա Հայաստանում շատ ձկներ այսպես դեղով են կերակրում նրանց եւ այլն, եւ այսպեսի այնքան էլ մաքուր արտադրանք չէ։ Այստեղ որտեղից ես գնում եւ նաեւ ոնց ես պատրաստում։ Այսինքն գիտեք որտեղից գնել եւ ինչպեսի ձուկ։ Դուք եք պատրաստելու այսօր։ Ես ընդհանրապես պատրաստելու հանդեպ անտարբեր եմ, անկեղծ ասեմ, դա ինձ կարողանում եք պատրաստել, թե ոչ։ Մի գուցե կարողանամ փոքրիկ, բայց այո, այդ մեծ հաջուկը չի տալիս պատրաստել հասկացողությունը, որ ես ասենք այդ պատրաստելու հաջուկ ստանամ, անկեղծ ասեմ։ Օրինակ Սալվադոր Դալին 6 տարեկանում Սալվադոր Դալին 6 տարեկանում երազում էր խոհարար լինել եւ իր մասին գրքերում գրված է, որ Դալին այսպիսի շատ լուրջ է վերաբերել խոհանոցին եւ բացար ձակ գուրման է եղել, նրա համար շատ կարեւոր է եղել ինչ սնունդ է ընդունում։ Բայց քանի տարեկան մեծ տարիքում։ Չէ, ամբողջ իր կյանքի ընթացքում։ Այո։ Կլոդ Մոնենն էլ մեծ տեղ տվել դրան, երբ որ գնում եք Կլոդ Մոնեի տուն թանգարան, ու մեծ խոհանոց է ունեցել, մեծ, եւ ասում են 3 խոհարար է պահել Կլոդ Մոնեն։ Դա գիտեք, երբ որ լիարժեք բարարվածության զգացում չես ունենում, ասենք այդ ժամանակահատվածը հավաքված մեջը, դու այդ սերը, այդ զգացումը տալիս ես, ասենք հիմա ինչ որ առիթներով չես նկարում, կամ ինչ որ առիթներով հասունացած չի ինչ որ բան ասելու, դու դա փորձում ես տալ պատրաստելու այդ Մի խոսքով ցավոք սրտի մենք չգիտենք, թե Դալին ինչպիսի խոհարար կլիներ մեր արտման շրջանակներում, բայց մենք կարող ենք բացահայտել ձեզ, թե ինչպիսին եք դուք խոհանոցում։ Խոհանոցում գնումներ կատարելու ենք, կարծում եմ, գիտեք որտեղից լավ ձուկ գնենք եւ ինչ ձուկ գնենք, եթե պատրաստ եք գնան գնումների։ Խնդրեմ, արժիքը։ Կարող ենք նման։ Բայց իսկապես Սալվադոր Դալիի մասին խոսում են, որ խոհանոցը իր կյանքում ստեղծագործական մոտեցում է ստեղծել։ Այն նախ ինքը պար եւ նաեւ ասում են, որ փոքր տարիքում արգելել են իրեն խոհանոց մտնել։ Ինքը սпасել է 6-7 տարեկանում այն ժամանակ, երբ որ խոհանոցում մարդ չլինի, ինքը մտնի ինչ որ մի բան, հա։ Իմպրովիզացիաներ անի կամ սա էլ ասել ստեղծագործական որտե բանը ասածիպես։ Դե ասում եմ, երբ որ չես հագնում, կարող է միանշանակ պիտի սիրով անես, ստեղծագործական պրոցեսով անես, ոչ թե ասենք ոնց ընդունված է, կարող է մի բան մի քիչ ավել, մի քիչ պակաս ներքին հոդարությունով փորձես կարող են իրենք շատ լավ։ Մի խոսքով իմ կարծիքով իսկապես բան նկարիչներ պիտի որ շատ լավ խոհարարներ լինեն, որ իրեն ներդնի, ինքը պարզապես իրեն հերոյ է պահում, վստահ են որ շատ լավ կլինի, որտեղ ինքը ստեղծ գլխավոր մեղավորը դուք եք, որ ինքը հերոյ է պահում։ Չէ, մեղավոր չի, հակառակ, ինքը ինձ օգնում է, որ իմ ժամանակը առումով չծախսեմ շատ։ Ես շատ ագործական եմ, մարմար ժամանակը դնի վատնի իր ափսոս է։ Ժամանակը դնի կոնմաստ է ցածրություն նկարիչ մարդը, որ կարող է այսպեսի գործել։ Հետո գիտեք ինչ հաճելի բան է, երբ որ ասեն գալիս ես տուն, ասում ես սա ինչ ենք ուտելու եւ կնոջը պատրաստած են սուտում։ Բայց կնոջ համալ է հաճելու, երբ որ գալիս է եւ ամուսին ինչ որ պատրաստել է գեղեցիկ։ Լավ, գնան գնումների։ Պատրաստ ենք գնալ գնումների։ Այո, պատրաստ ենք։ Մեքենա վարում եք, ձեր մեքենայով գնանք, թե մեր մեքենայով։ Ինչո՞ւ մեքենան պարկինգից անեմ եւ այն եւ այն, ձեր մեքենայով։ Մեր մեքենայով գնանք, շատ լավ։ Ինչ գեղեցիկ է պուրակը։ Իզուր չէր պայքարը փաստորեն։ Երեկոներն էլ շատ գեղեցիկ եւ շատ բզենայ, որ այս գեղեցկությունը բոլորը տեսնեն եւ կարողանան պաշտպանել դա։ Ոչ թե պահանջեն։ Նաեւ այ բոլորը միասին կարողանան այդ գեղեցիկ ծաղիկները, այդ գեղեցիկ ամեն ինչը, մաքրությունը, բան, յուրաքանչյուր մարդ նաեւ մտածի, որ ինչ որ միտեղ իր պարտականությունն է այդ մաքուր գեղեցիկ պայմանը գծի հատակին։ Պրիմիտիվ մի բան։ Լավ, գնացինք։ Ինչպես է տրամադրությունը։ Լավ, հաճախ եք զբոսնում մեր քաղաքում։ Տրամադրությունը ինձ համար շատ կարևոր նաև այդ բնության տրամադրությունից։ Եթե եղանակը այսպես ոնց որ այսօր է, կարծում եմ չի կարող լավ չնել։ Երեկոյան զբոսնում եք փողոցով։ Երեկոյան միանշանակ կնոջս հետ միշտ քայլում ենք։ Ափսոս Հուսեյն Պողոտան շինարական հարմով մի քիչ
վիճակը բան չի, բայց ընդհանուր առմամբ շատ հաճելի է երկու անգամ քայլելը։ Իսկ դուք որպես նկարիչ ինչի հետ համաձայն չեք քաղաքի որ գույնի հետ? Քաղաքի որ գույնի հետ համաձայն չեմ, քաղաքը ընդհանուր շատ գունավոր էլ չի, որ ասեմ, հա, իր տոների մեջ, իր Երևանյան անկալողության մեջ նորմալ է։ Կա շինություններ, որ նյարդայնացնում են ձեզ։ Այն շինությունները, որոնք որ սկսել են տարիներ առաջ, 10 տարի, 15 տարի, չգիտեմ քանի տարի, եւ մինչեւ այսօր չի շարժվում տեղից։ Հատկապես եթե անկես նենք, ասեմ, այ հրապարակի մեր կենտրոնի դեպի Ամիրյան բարձացող եւ աջ եւ ձախ կողմերում այդ նորակառույցները, որոնք որ Բաքի կողմից ցավոք սրտի արդեն կանի իմ արվեստանոցի պատուանից որ նայում եմ վիրևից եւ ասում ենք մենք կենտրոնում ենք ապրում կամ կենտրոնն է սա այդ փողոցները եւ այդ դիմացից ամենի գեղեցիկ արդակինը, բայց հետեւի կողմից դատարկ ոչ մարդ է ապրում, ոչ շինությունն է վերջացված, ոչ բան արված չի, այլ կիսատ վիճակ է։ Դա կուզենայի շուտ վերանար։ Վալվարի շապատվա ընթացքում քանի անգամ եք գնումների գնում? Անկեծ ասեմ, շապատվա ընթացքում ես սիրում եմ մեկ անգամ գնալ, շապատվա արդեն գիտենք ինչ եմ ես պետք, ինչքան է պետք, եւ այդ բոլորը փորձում ենք մեկ անգամով հարցերը լուծել։ Հացի խանութ ամեն օր գնում եք թե Արվեստանոց միանշ հացի խանութ, հացի խանութ, հա, այդ փոքրիկ բաները իհարկե, ասենք մածուն է, կատ է, հացի խանութ է, որոշ բաներ է, ասենք օրվա հետ կապված, դա նույնիսկ հաճելի է, երբ որ մտում ես, ասենք մի 5-10 րոպե տրամադրում ես քո օրվա այդ պահանջը բավարարելու համար, գնումներս կատարում ես։ Բայց սիրում եք գնումներ կատարել, թե ձեզ համար դա հոգս է։ Չէ, երբեմն սիրում եմ, անկեծ ասեմ, որովհետեւ այդ գնումներ կատարելու մեջ կան նաև ստեղծագործական մեկ ուրիշ բան, ասենք նայում ես մրգին, այդ արտաքինը նայելով փորձում ես հասկանալ մեջը ինչ է, ինչպես է, համեղ է թե ոչ, եւ այն եւ այլն, եւ այդ ստեղծագործական process-ը անցալման առումով նաև հաճույք է պատճառում ընդրումներ կատարելուց։ Շատ լավ, հիմա տեսնենք թե ինչպես դուք գնումներ կկատարեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես իմ գնումները կատարել եմ, բացի ցուցից, մնացած գնումները կատարել եմ, որ ձեր ժամանակը շատ տրամադրեք իմ գնումների։ Շատ լավ։ Դե ինչ, գնացինք։ Գնացինք։ Գնանք տեսնենք ինչ զուգ ենք այսօր գնելու։ Ինչ կարա չանդեմ։ Պարզ է։ Ցանկությունները մեզ։ Վալմար, եթե իրոք ոսկե ձկնիկ բռնեիք, ինչ ցանկություններ եք հայտնելու նրան։ Ոսկե ձկնիկ։ Ես հավատում եմ, որ մի օր բռնելու եմ։ Հա։ Որ ամենից լինի բնական։ Միայն մեկ ցանկություն։ Չէ, ցանկությունները շատ են։ Միշտ որ ցանկությունը իրականություն կարելի է դարձնել։ Այ այս կողմ պետք է անցնենք, լավ, գնացինք այդպես։ Ահա, այստեղ է զուկը։ Նայեք, տեսնենք, եկեք տեսնենք ինչ եք մտածում։ Բարև ձեզ։ Ինչ եք առաջարկում այսօր։ Իշխան։ Իշխան, հասկա, եկ թե ո՞րց։ Ո՞րց։ Հա, նա։ Քանյատ։ Քանյատ չափից է կախված։ Վալմար, իսկ մեզ էկեր հարկավոր թե ո՞րդ։ Մեզ դե ինչու հարցը տվեցիք հետաքրքիր։ Համի զգացումը էկինը ունիշ է, ո՞րդինը ունիշ է։ Իսկ դու կարո՞ղ ես տարբերել էկ եթե ո՞րդ։ Իրենք ավելի շատ են տարբերում քրխի ֆորմայի ձևից։ Կարո՞ղ ես տարբերել էկ եթե ո՞րդ։ Հա, կարո՞ղ եք ասել ո՞նց։ Դրսի։ Երկարությունը։ Այո։ Խնդրեմ։ Հա, տամեք։ Միապտա։ Չէ, չէ, երկու հատ։ Լավ, ես կարծում եմ երկու հատ նկարել։ Մաքրելու process-ը նկարել հարկավոր չէ։ Ո՞ստեղ կմաքրեն նրանք։ Ո՞րտեղ է մեջը մաքրելը բանը։ Մենք դրա մարքի մոտ կսպասենք ձեզ, լավ։ Սիրով։ Եվ այսպես 2617 դրամ զերջի կարտում եք։ Իհարկե։ Օ, ինչ լավ է։ Ես առաջարկում եմ վճարել։ Ո՞վ վճարի է։ Դուք։ Ես առաջարկում եմ վճարել։ Շնորհակալություն։
Ձեզ ենք շնորհակալ։ Եթե եկանք ձեր տուն, դուք կվճարեք։ Շատ լավ, սիրով սպասում եմ։ Վալմար, ներկայացնեմ ձեզ Մարանիկ ընկերության լայն տեսականին, շատ համեղ է, շատ արագ է պատրաստվում, համեմունքների շարքի մասն եմ ուզում խոսել, վրացական, հայկական, արաբական համեմունքների շարք, նաև այստեղ հատուկ ձկան համար համեմունք կա, այսօր փորձենք երևի, և ուզում եմ ներկայացնել ձեզ Սոնյա Թաշյանի հեղինակած հայկական ավանդական խոհանոց գիրքը։ Ես կարծում եմ օգտակար մի բան բոլոր հայկանանց համար, կարող են այստեղից բաղադրել տոմսեր բերեն և պատրաստեն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Ուզում եմ ձեզ ներկայացնել Գերմանիայից հատուկ ներմուծված Միլկա շոկոլադների տեսականին, շատ համեղ է, կարող եք գնել միայն սա սուպերմարկետում, նաև ուզում եմ ձեզ կուտակային քարտ հանձնել, այստեղ խանութներից անցնե, որտեղ որ կարող եք կուտակել դրամ, SAS Group-ի կողմից։ Շնորհակալություն։ Ինձ հետ արդյոք դուք լվացքի փոշի եք օգտագործում, թե լվացքի հեղուկ։ Ես կարծում եմ արդեն ժամանակն է օգտագործել լվացքի հեղուկներ, ներկայացնեմ ձեզ բինգո լվացքի հեղուկները, սև հագուստի, գունավոր և սպիտակ եղենի համար, շատ որակյալ են, հակաալերգիկ են, նաև ուզում եմ խոսել պապիա թղթի մասին, որը ամբողջ աշխարհում առաջինն է և 100% ցելյուլոզայից է պատրաստված։ Ներկայացնեմ ձեզ արձնիկ կատ ընկերության կատնամթերքը, որը միշտ շատ թարմ է, շատ որակյալ, ինչով է որակյալ, որովհետև սեփական կովերի կաթից է այս կատնամթերքը պատրաստվում, նաև ուզում եմ ավելացնել, որ սուպերմարկետներում և խանութներում առաջինը սպառվում է հենց արձնիկ կաթի կաթը, նաև ուշադրություն դարձրեք, նորույթ է, էկոթթվասեր, շատ համեղ։ Մեր գործն արդար է, սա է արձնիկ կաթի կարգախոսը։ Կարծում եմ կփորձեք և կհամոզվեք, որ շատ լավ կատնամթերք է։ Այո, բնական ամեն ինչի կողմնակից մարդիկ ենք, բնականը կարծում եմ կբավարարի մեզ։Եվ այսպես կարող ենք սկսել։ Իմիջալյոց ես նկատեցի, որ այն նկարում դուք ձուկ եք նկարել։ Եվ երկու ձուկ է։ Ոչ միայն, դա այլ շատ նաճումորդներ ունեմ ձկներով, հատկապես չորացած ձկներով։ Մի խոսքով պատահաբար չէր այսօր ձկան ընտրությունը։ Կարծում եմ։ Իսկ ինչ եք կարծում, սուպերմարկետի այդ տղան իսկապես որդ ձկները մեզ տվե, թե։ Ես կարծում եմ, այո։ Ինչից ենք սկսում։ Դա գլխի ֆորմայի ձևից։ Երեք մասի, ես ինչ դժվար եմ։ Վալմար, ես ինչպես եք վերաբերվում այն արտահայտությանը, որ ասում են ձուկը գլխից է փթում։ Ինչ է դա ձեզ համար, ինչ է նշանակում։ Ձուկը ինչ։ Գլխից է փթում։ Հա։ Հայտնի արտահայտություն կա, չէ՞ այդպիսի։ Եվ իսկապես այդպես է։ Ինչպես եք մեկնաբանում։ Չեմ կարող ասել։ Միգուցե սղոց էր հարկավոր։ Միգուցե։ Ծանր գործ է շատ։ Ես չեմ զբաղվել, ճիշտ ասած չգիտեմ։ Առաջի անգամ եք ձուկ կտրատում։ Առաջի անգամ, հա, մի քիչ, հա։ Բայց ես արդեն անհանգիստ եմ, հանկարծ վնասվածներ չունենա։ Բայց ասեմ, հետո ուրիշ խնդիրներ չունենամ։ Պատկերացնեմ, ինչ լուրջ խնդիր է լինելու ձեզ համար, աստված ոչանի։ Չէ, ես կարծում եմ թուրջ եմ տա։ Վալմար, իսկ որ երկրի խոհանոցն է ձեզ շատ դուր գալիս։ Ես կարծեմ ինքան որքան հետաքրքիրը, օրինակ դրսերում որ լինում եմ Ամերիկայում, տարբեր երկրներում, Իտալիա, Իսպանիա, մի խոսքով, օրինակ ճապոնականը հետաքրքիրա, սուշի եք սիրում փաստորեն, հա, նայում ուրիշ կերակուրներ կամ որ հետաքրքրին, մեքսիկականը ավելի հայկականի մի քիչ մոտ կծում եւ այլն եւ այլն, շատ տարբեր են եւ իրականության մեջ արդյունքները միշտ բաց չեմ թողնում, որպեսզի ասենք փորձեմ տեսնեմ տվյալ երկրի տվյալ ժողովրդի հաշակույթը, այո, միանշանակ։ Դրանից նաեւ եզրակացություն ես անում այդ ազգի կամ մարդկանց հոգեբանության երկնաշխարհի պահանջների մասին, չէ՞, ասենք կծու սիրող, քաղցր սիրող կամ եւ այլն, դառը կամ չգիտեմ,
մի խոսքով, այդ նաև գալիս են ներքին պահանջի, նաև մտածողության եւ այն եւ այն։ Ահա ինչ են անում, ես խնդրում եմ մեկնաբանեք, որ լորը կինս է անում եւ կինս այդ ավելի այո։ Լավ, ինչ ճիշտ գիտե, ես ոնց որ սկզբից ասեցի, կամ մի բան եմ դանես սիրով կամ չգիտե անես։ Իսկ ես սիրով գնում եմ արվեստանոց իմ նկարը անելու։ Իսկ սա մի խոսքով այս պահից հրաժարվում եք ձուկ պատրաստել։ Չեմ հրաժարվում, դժվար չէ, թե հիմա ձեր համար կփորձեմ, ինչքան ստացվեց։ Ես կարծում եմ, այ դուք տեսաք, թե ինչպես ձեր կինը համեմեց ձուկը։ Այդ ուղղությունը ես էլ կատարեմ, հա դու ասա, ոնց է, ես անեմ։ Նախ, նախաղը։ Ինչքան այդ լավ է, լավ։ Մեջը, ո՞ն։ Ահա։ Եմ շատ չունի։ Կարմիրը, կարմիր փղփեղը։ Это сыпը, это сумахի։ Կարծում եմ ստացել։ Հետո սա։ Այս սևը, это սա։ Ահա, այս մեկը ստացվեց։ Ահա, մեկ էլ սա։ Շատ է, լավ։ Ոչ։ Հետո քանի կարակ։ Կարակը դի։ Լավ, ընդմիջենք, մինչև բոլոր կտորները կհամեմենք, լավ։ Այո, այո։ Ահա, ինձ ազատեք իսկ որից։ Չէ, բայց նայվ առթա, կսովորեք, չէ։ Եվ որ սովորեմ, արդեն որակավոր ստացվի այն ժամանակ ավելի։ Ես դումա տղամարդը, հայ տղամարդը պետք է միշտ պատրաստ լինի ինքնուրույն լինելուն։ Հա, չէ, համաձայն, չէ։ Որտեվ գինը միշտ անհասկանալի է, հա, կարող է մի օր թողի ու գնա ասում։ Ես բարդությունները մեկ դախտարենք, ճիշտ է։ Չէ, իսկապես։ Հա, հա։ Տղամարդը պետք է միայն իր վրա հույսը դնի եւ ոչ մեկի վրա։ Կամ պետք է շատ հարուստ լինի, չգիտեմ։ Բայց դա ի՞նչ է տալու։ Դե եթե շատ կարողություններ ունենա, կարծում եմ ցուկ պատրաստելը կամ որևէ կերակ որ պատրաստելը հարուստության հետ կապ չունի։ Դա ցանկության ներքնա։ Ես օրինակ ընկերներ ունեմ։ Կարողության հետ կապ ունի, չէ՞։ Հիմա եթե հետո փորձի հետ կապ ունի։ Հիմա ես առաջ անգամ փորձեցի, երկրորդ, երրորդ անգամ վստահորեն մանավանդ որ փորձելուց հետո դու համտեսում ես եւ քեզ դուր է գալիս, չէ՞։ Նշանակում է առաջանում է նաեւ ցանկություն շարունակական։ Ես կարծում եմ այս գործը սիրեցիք, Վալմա։ Այս գործը ամեն դեպքում պատրաստելն նույնպես եմ կգնում, երբ որ հաճուկով անում ես հետաշկիրը։ Հիմա ես փորձեցի եւ կարծում եմ վերջավորությանը համտեսելուց հետո միգուցե ցանկություն առաջանա որոշ փոփոխություններ անելու ստեղծագործական առումով, այո, պատրաստելու ընթացքում։ Երբեմն այն ինչ որ արվում է մշտական, կարող է մի փոքր խախտումներ անես եւ ավելի հետաքրքիր դառնա։ Ես կարծում եմ այսօր մեր հասարակությունը իսկապես ոչ թե ստամոքսային քաղց ունի, այլ հոգևոր քաղցի քնդիր ունի։ Ինչպես եւ որտեղ բավարարի իր հոգևոր քաղցը։ Հոգևոր քաղցը, գիտեք, արվեստն է, արվեստը որպես զգացական գիտություն, շատ կուզենայի, որ այո, մեր ազգը միշտ արվեստի մոտ մարդ է կանգնած եղել եւ այսօրվա սերունդներ եւ ընդհանրապես մարդ հասկացողությունը, ընտանիք հասկացողությունը մշակույթի դաշտին շատ մոտ լիներ։ Դա երաշխիքն է, դա նկարչությունն է, ինչքան հոգեոր դաշտը մոտ էս, այնքան քո ներքնաշխարհի բջները արթուն են, ինչքան արթուն են, այնքան դու զգացական այդ օրվելու հատկություն ունես, սիրելու հատկություն ունես, եթե նայն կյանքով ապրելու հատկություն ունես, քո առասպելի մեջ, քո հեքիաթի մեջ, այդ նյութականը երբեմն մարդուն չորացնում են։ Այդ դա արդեն կոնկրետ պահանջ է, մտածողության պահանջ է եւ այլն։ Իսկ հոգեվոր զգացական մի աշխարհ է, որի երբ որ ունես ընկալելու այդ հատկությունը, դա մի ուրիշ առավելություն է, չգիտեմ։ Երբեմն թանկարանները մտնելով տեսնելով ես մոռանում եմ, քանի ժամ եմ նայում նկարչություն, քանի ժամ եմ նայում, ասենք, լսում երաշխիքն, հետո նայում եմ, ասում, վայ, 5-6 ժամ ես լսել եմ երաշխիքն կամ նայել եմ պատկերասրահ եւ մոռացել եմ, որ քաղցի պահանջ ունեմ, մոռացել եմ, որ պետք է հացել ուտեի։ Այսինքն այնքան բավարարված եմ ինձ համարել այդ ստացած ձկների կոմպոզիցիան գրագետ է դասավորված, ամեն ինչ նորմալ է։ Գույնային գամը կարծում եմ, որովհետեւ մեծը մեծի հետ, փոքր փոքրի հետ դա ճիշտ է առումով, որովհետեւ սրանց եփելու ժամանակի կարողությունը ոչ նրանց ոչ է եւ այդ առումով ճիշտ է։ Իսկ մեծ ձեր հաջորդ կտավը ձկային թեմայով է լինելու։ Ձկային թեմայով, եթե արդյունքը լինի արվեստանոց, ես ձեզ շատ ձկային թեմայով նկարներ ցուց կտամ։
Միջալյո, ձեզ պարքի շրջանում եմ և ձուկ չեմ կարող համտեսել, բայց վստահ եմ, որ համեր է լինելով։ Շատ համեր, այդ համերունքները, ինքը կինես, որ պատրաստում է, ոչ մի անձուկ, այն ընդհանրապես կերակուրներ, ես երբեմն, երբ որ երկրից դուրս եմ լինում, արտերկրում եմ լինում, բազմաթիվ և ռեստորաններում և տներում և հյուրասիրություններից հետո, որ գալիս եմ, ամենաշատ կարոտած եմ լինում կնոջս պատրաստած կերակուրներ։ Բայց ասում եմ, որ տղան միշտ իր մայրիկի պատրաստածն է հիշում, առաջին հիշողությունը խոհանոցի հետ կապված միայն մայրիկի պատրաստած կերակատեսակներն է։ Այդպես է։ Մեր ժամանակին շատ համեղ Եվ որ փոքրիկ էինք, այդ հիշողությունը դեռ կա, բայց հիմա արդեն անկախ ինձանից պահանջ եմ ունենում և գալիս եմ ասում, Եվ ջան, մի համեղ բան պատրաստի, քո պատրաստածն եմ ուզում ուտեմ, կամ կարող եմ քո պատրաստածին։ Այստեղ կես բաժակ ջուր ենք ավելացնում։ Իսկ գիտեք, որ հիմա կացաներ կան, որ հնարավոր է առանց ջրի եփել և ընդհանրապես։ Չէ, ջուրը ինքը թույլա տալիս, մի քիչ փոքրիկ տակը վերջավորությանը մնում է, օգտագործելու նպատակով նաև, այդ կարակը ջրի հետ խառնվում է, ամեն ինչ խառնվում են իրար, հետո բոլորը ստացվում, խույս է ստացվում, որը վերանում է մի բան։ Պարզ է։ Ոչ թե մեջը քաշում, դա մի քիչ ավելի լինի, ավելի համեղ։ Ասում են այսօր մեր շրջապատում գերիշխում է անճաշակությունը, ինչպես պայքարել անճաշակության դեմ։ Գիտեք, այդ կախված է մարդու նորից չափի զգացումից, անկալման հատկություններից, յուրաքանչյուր մարդ գիտի այն, ինչ որ ինքը գիտի, և իր համար իր չափանիշը ինքն իմացածն է, իմացած իր չափանիշը, դա շատ հարաբերական է, դա պիտի տեսնել, համադել, ո՞ն է ճիշտ, մատուցվի, ո՞ն է ճիշտ, որ մարդիկ էլ կարողանան այ այդ ձեր ասած կաշակ հասկացողությունը, չէ, այդ տեսնելու, ընկալելու, նորից եմ գրկում, լուսավոր անձնավորությունը, լուսավոր մարդը, ներքնաշխարհով արթուն իմպուլսներով մարդը, տեսնելու ունակություն ունեցող մարդը չի կարող անճաշակ լինել, չի կարող բարի չլինել, չի կարող զգացական չլինել, սիրալու հատկություն չունենալ, նայում ես մարդու, մարդու դեմքին, աչքերին և հասկանում ես կամ ինչ է կատարում իր ներքնաշխարհում։ Եվ դա պատահական չի, որ մարդուն տեսնելով մեջը ցանկություն է առաջանում, շարունակես իր հետ, թե չշարունակես հարաբերվելը, կամ ասենք բարեկամական այդ մի խոսքով ամեն ինչը։ Մի պահ մեկնաբանենք ինչ է այստեղ տեղի ունենում։ Դա արդեն փլավային մասն է, հա՞։ Հա՞։ Հատուկ բաղադրատոմս ունեք փլավի։ Այո, սա կոչվում է ֆրանսիական փլավ, մենք շատ ենք սիրում սա, փոքր վերմիշելներ կան այսպես մանեղ, այ դրանց մի քիչ հիմա ես կտապակեմ, որից հետո բրինցն ես լցնում, հետո որոշակի քանակով չափաբաժին կա ջուրն ես լցնում, աղով ու ինքը շատ համեղ լավ փլավ է ստացվում։ Փորձենք։ Վալմար, իսկ երբ ծանոթացաք ձեր կնոջ խոհանոցային ունակությունների հետ, փորձարկեցիք նախքան ամուսնանալը նրան։ Չէ, իհարկե, դա նորից եմ կրկնում, առաջնային խնդիր չի եղել փորձարկել, ինչպես է պատրաստում կամ այդ ուտելը ինձ համար։ Բայց տղամարդու համար կարևոր է, չէ՞, որ ես իմ համար երբեք ուտել հասկացողությունը կան չէ, մարդիկ, որ ասում են, այ գնանք ես ռեստորանը կամ գնում են ասում են, այս ենք ուզում, ենք ուզում, եւ ուզում ես, որ ինձ համար դա բան է, հաջուկ ասեմ կամ չգիտեմ, բավարարման չափանիշ ասեմ, ինչ էլի, նպատակ ասեմ, խնդիր ասեմ, ես մի քիչ այդ դրա մեջ շատ չեմ խորանում եւ շատ ուշադրություն չեմ դարձնում, բայց ժամանակի մեջ իհարկե երբ որ իմպուլս է ստանում կինը դրական երեխաներից կամ ամուսնուց, որ լավ է պատրաստում, համեղ է, ուտելուց էլ դու զգում ես, որ պատրաստածը հաջուկով մարսվեց, հաջուկով կերավ, թե չկերավ դիմացինը, եւ դա արդեն քեզ լիցք է տալիս, չէ՞, ինչպես խոսքով ձեր կնոջ խոհանոցում միշտ ամեն ինչ հարթ է եղել, ես որ մի բան անալի չի պատրաստել, հետո ասիճանական դա հասցրել է այս ասիճանի, ինչ որ ասում այսօր բավարարում եմ ես, դա էլ ինչպես նկարանում ես, ցուցադրում ես, նկարանալուց, հավանելուց, չէ, դրական էներգիա է ստանում, լավ է զգում, նույնն էլ ճաշ պատրաստելուց, երբ որ կինը պատրաստում է մի բան, եւ դա դուր է գալիս ընտանիքին, դուր է գալի միջավայրին, չէ, ինքը ավելի ներշնչվում է, ավելի ոգևորվում է, եւ դրական բավարարվածումն է ստանում ներքնաշխարհում, եւ հաջորդ անգամ ավելի դրական, ավելի սիրով է պատրաստում բավարարականացնելու համար։ Ընդմիջեմ ձեզ, ոսա մինչև ամուսնանալը գրեթե պատրաստել չգիտեի,
գրեթե պատրաստել, չգիտեի որ դուք եք։ Եվ ձեր սկեսուրը ինչպես է նայում։ Ես ոնակ չեմ իմացել, էլի գիտեք, չգիտեք։ Որտեւ սանող եմ եղել։ Եվ ասենք ամեն ինչը այդպես ուղղված ա եղել իմ կրթությանը եւ այլն։ Բայց մայրս միշտ ասում էր ոչինչ, կամուսնանա, ամեն ինչ կսովորի։ Եվ իսկապես այդ ամուսնական ընտանիքի այդ պարտականությունը պատասխանատվության զգացումը եւ հետո որ մի հայկինը չի կարող։ Մի խոսքով ձեր սկեսուրի խիստ քննադատության չեք արժանացել։ Չէ։ Երևակայեք, չէ, հենց առաջին իսկ պայից սկսել եմ պատրաստել ու ստացվել է ինձ մոտ կարծես։ Սկեսումն էլ է շատ բաներում իհարկե ինձ օգնել, անշուշտ, անշուշտ, համատեղ կյանքում հատկապես մենք 3-4 տարի համատեղ կյանքով ապրեցինք եւ դա ինձ շատ օգնեց։ Իսկ որտեղ ծանոթացաք։ Մենք Գյումրիում դեռ ժամանակ Լենինական, հա, ես ավարտած Գեղարվեստի ակադեմիան, ժամանակ Գեղարվեստի թատերական ինստիտուտ, ծառայած բանակ, մի խոսքով ինքը բժշկուհի, մեր թաղի մանկաբույժն է։ Ինչ թվաց ձեր բնորդուհին է եղել։ Չէ, իմ բնորդուհին չի եղել, բնորդուհին այն ժամանակ միայն ակադեմիայում էր լինում, արվեստի ինստիտուտում, նկարիչները բնորդուհի արվեստանոցում նկարում էին, ճիշտ է, բայց որպես բժշկուհի, որպես դա որտեղ ծանոթացաք, ինչ պատմություն։ Մեր տանը պատմությունը իղբայրս փոքրիկ երեխա, նոր փոքրիկ երեխայի համար կանչ արեցինք, հրավեր արեցինք բժշկուհու, որպես տեղամասի բժշկուհի, եւ ինքը գալով իր ներկայությունով իր մեջ հետաքրքրություն առաջացրեց, որպես երրորդ անգամ հանդիպեմ իրեն։ Եվ անդադ կանչում էին։ Այո, այո, եւ այդ առիթը օգտվելով այդ առիթից, որ չէր կարող չգալ, երբ որ հարաբերը տալիս, առաջարկեցի ինեն ընկալելու համար, ներքնաշխանը ընկալելու համար իր դիմանկարը նկարելու։ Այդ դիմանկարը նկարելու անկախ ամեն ինչից դու մտնում ես մեջը, անձի, եւ այն ժամանակ կարողանում ես հասկանալ նաեւ ներքնաշխարի վիճակը, լույս դնելու կամ եւ այլն, եւ այլն։ Եվ համընկավ մեր ներքին նոտաները եւ առաջացավ այս երաժշտությունը, ինչ որ հիմա դուք լսում եք կամ տեսնում եք։ Պարզ է, որ փուլում ենք մենք այս պահին։ Այս պահին մենք հիմա ուրեմն վերնշել ենք։ Կապում, որ հետո պիտի բրինձը խմենք։ Վստահ եմ, որ մարանիկի բրինձը շատ համեղ է լինելու։ Շատ համեղ է։ Մարանիկի բրինձը ես օգտագործել եմ, իսկապես համեղ է։ Այո, ճիշտ է։ Ես հիմա հետո կարևոր է, գիտեք, երբեմն ասում են, չէ, այս անձի հաջողությունը կամ տվյալ բիզնեսի հաջողությունը, իրենք երբեմն մոռանում են, որ ասենք կան շատ մարդիկ կամ հույտեր են արտադրում, որ են գրում են 100% մեծ տարերով, բայց տակը գրում են, ասենք, մի բան, որը ոչ թե ասենք մաքուր է, այլ չգիտեմ ինչ է, այդ տրամարա կառուցելով հնարավոր չի։ Մենք չմոռանան, որ առաջինը յուրաքանչյուր անձ, ինչ որ որ պատրաստելու, ինչպես ասացինք, սիրով, հավատով, եւ ինքը առաջինը կարողանա բավարարել, երբ որ կարողանես բավարարել թիմացին, դա էլ մի հաճույք է քո ներքնաշխարհի համար, որ դու էլ հաճույք ես ստանում, որ ունեցել ես այդ հնարավորությունը, ասված կես տվել այդ հնարավորությունը հաճույք պատճառելու։ Լովին համաձայն եմ։ Ունակություն է, ունակություն է, չէ՞, հաճույք պատճառելն ունակություն է, լավ բան անելը ունակություն է, լավ բան անելը հաճույք է։ Եվ այսպես ուր հասանք մենք խոհանոցում, խնդրեմ մեկնաբանեք։ Մենք խոհանոցում հասանք, մեր մեջ այդ տապակվում է, մենք հիմա բրինձը կավելացնենք, դուրը կերա այդ ընթացքում։ Լավ, ընդմիջենք, երբ որ կունենանք նոր process, կնկարանենք։ Կարծում եմ արդեն այստեղ բանը։ Ես կարծում եմ, որ այս թափրդում է արդեն, էլի։ Այդ ցողեն կան։ Շատ հագիս կարող եք այս ամեն ինչը դուք պատրաստեք։ Հա, կարող է։ Հիմա հերոստատիտողը կասի, տենց նկարում է եւ այլն, նկարիչ բան, բայց ճաշեփել ի՞նչ ա, որ չգիտի։ Այնտեղ ես ճիշտ ասում, դու հիմա մտածեմ, որ ես մարդն չգիտի ի՞նչ անեմ, գնի մանը կարող է։ Հա, կարող է, ես ասում, բայց առաջի անգամ անկեզ ասեմ, որ տեսնում եմ, էլի կողքը չեմ եղել միշտ, էլի անգամ սկա գործոց ու կադարը ընդ ուտելուց հետո ասեմ, ես ի՞նչ անամ, բաներ սարքի բոլորը։ Ճիշտն ասած, զուգը ես չեմ փորձել ու Դավիթը կասի, բայց բրինձի մասին կարտա այդ։ Հա, չէ, ես ցեղա բանեշի զուգը շատ համեղ է լինելու Դավիթը կասի։ Շարունակենք։ Այո։ Ավելացնում ենք երածած ջուր։ Ինչ եք կարծում, համեղ է լինելու։ Ձայնը կարող է։ Չէ, եթե կարելի է այս բանը չմիացնենք, որովհետև ձայնը այդ նկարանմանը կխանգարի։ Այո։ Եվ այդ չափն է, հա, 3 բաժակ։
Ինչ որ բան սովորեցիք։ Հա, դեսնես։ Երեք չափ արդեն։ 4 եղա։ 4։ 4-ը։ Ինչ կան բրինձի համար։ 2 բաժակ։ 2 բաժակ բրինձի, 4 բաժակ ջուր։ Ահա։ Ինչ կարող եմ ես ձեզ խնդրել, որ որոցը աղցանել պատրաստեք ինձ համար, քանի որ ձուկ չեմ ուտելու։ Հա, հա։ Հա, աղցան անպայման կպատրաստեմ։ Մի փոքր կխոսեք, թե լոլիկով, արգով։ Շնորհակալություն։ Որն է Վալմարի համար ամենասիրելի կերակրատեսակը։ Ասեմ, Վալմարը կմահաճ չէ, միայն թե պատրաստված լինի, ամեն ինչ այսպես հարգի եւ գեղեցիկ պատուցված լինի, սիրում եմ այդպես, բայց շատ այդպես բծախնդիր չի, որ հատկապես այս լինի կամ այն լինի կամ թելադրի կամ կա, բայց ես գիտեմ մոտավորապես ինքը ինչ նախասիրություններ ունի եւ բնականաբար պատրաստել է։ Սիրելի մթերքը ո՞րն է, կարտոֆիլ։ Սիրելի մթերքը ընդհանրապես բանջարեղենը շատ սիրում եւ ես աշխատում եմ բանջարեղենային պատրաստել, հատկապես գարնանը, որ սկսվում է, չէ՞, տապակում եմ հաճախ բանջարեղենը։ Խոսքով առանց մսի կարող եք ապրել։ Այո, կարող է ապրել։ Այո, կարող է։ Բայց մենք գոնե շաբաթը 2 անգամ ես աշխատում եմ միսը պահպանել, որտեղ դա անհրաժեշտ է ուղղակի բալանսը պահելու համար, 2 անգամ կամ 1 անգամ պարտադիր մենք մսով ինչ-որ բան պատրաստում ենք, բայց ամեն ինչ պատրաստում եմ։ Բայց ես բան չունեմ, որ ասեմ, ես մի բանը չեմ սիրում։ Երբ ու մենք ինձա, եթե նկարը չի ստացվի, չեք վերադառնում խոհանոց եւ ասում ինձ այդպես չեք կերակրել, ինչպես որ պետք է։ Իհարկե, ոչ։ Չի շուշտ։ Եվ նկարը եթե չի ստացվում, նման դեպքում դու միան մտածում ես նկարի մասին, այլ չես մտածում ոչ ուտելու, ոչ սնվելու, ոչ մի բանի մասին, այլ մտածում ես ինչը, ինչ առիթը կար, ինչ պատճառը կար, ինչներ այդ որ չստացվեց։ Գինում է այդպես, որ իսկապես ասում եք, որ նկարը չստացվեց։ Շատ անգամ 10-ից 1-ը, թե չէ, չեմ կարող ասել, բայց լինում է, որ ասենք մեկ ամիս աշխատում ես մի նկարի վրա կամ մի քիչ ավել, մի քիչ պակաս, հետո ասում են եւս մի քանի շաբաթ, դու ես հասկանաս ինչն է, որ ենթագիտակցությունը քեզ չի բավարարում այդ աշխատանքը, հետո անցնելով որոշ ժամանակ նույնիսկ փորձում ես այն ինչ որ չի բավարարում փոխել, աշխատել։ Աղը դուք պետք է ավելացնեիք։ Աղը ես ավելացնեմ, բայց արդեն ավելա։ Հա, լավ։ Ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ պարզ է, կհանդիպենք սեղանի շուրջ արդեն, լավ։ Այո։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Բայց բոլոր նկարիչները հակառակը ասում են, որ բոլոր նկարները իմոց ստացվում է, այդպեսի բան չկա, որ չստացվեց։ Եթե ես գիծն է լավ չեմ քաշել, ուրեմն հենց այսպես է պետք է։ Մեծամիտ են։ Հա, հիմա մեծամիտ նկարիչները շատ են, չէ՞, հատկապես երիտասարդները։ Դա գիտես ինչի՞ց է, անբավարարվածությունից է։ Երբ որ ասենք դու բավարարված ես լիարժե քո ներաշխարհով, քո վիճակով, դու պատճառներ ես փնտրում կամ բարձաձայնում ես, որ ասում ես իմ մոտ ամեն ինչ ստացվում է։ Շատ անտաղանդ նկարիչներ կան, որ շատ լավ վաճառում են իրենց նկարները։ Դա ինչի՞ց է կապված։ Բիզնեսի։ Դա չէ, դժվար է ասել, շատ անտաղանդներին, շատ անտաղատնգալողներ են արմողները, դա ժամանակի մեջ չմնացող բաներ են։ Ոնց կարող են պատահի ասենք արվեստիրող, լիարժեք արվեստ հասկացող անձնավորությունը ոչ արվեստով ծնված աշխատանքի ցանկություն ունենա։ Դա կարող ունենա միայն քնի արմով, որ շատ էժան է նվեր տալու կամ չգիտեմ ժամանակավոր։ Մասկով է գինը որոշում, լավ։ Ժամանակը քո անձնական ճանապարհը, մարդու արժեքը մարդու առած գործն է վերջի վերջո։ Քո անձնական ճանապարհը, քո ժամանակը, ժամանակի ընթացքում ոնց է շուկան է որոշում, դու վաճառում ես որոշ կնով, հետո աստիճանական, աստիճանական, չէ, հետո դու հեռանում ես կյանքից։ Բայց դիմա հետո դառնում են միլիոնները, մակարդը մի հատ խզբզում են, ասում են իմ ես խզբզածը միլիոն արժի։ Ո՞վ ասում։ Եվ քենտանի մարդն ասում։ Հա, եւ նրա պրոդյուսերները աշխատում են նրա վրա, որ համոզեն աշխարհին, որ իսկապես ես խզբզած մի միլիոնը։ Այդ ժամանակավոր չեն կարող համոզեն աշխարհին, իհարկե։ Չէ, ստացվում է, շատերը կարողանում են։ Դա մեծ ազգերին հատուկ բան է, հրեաներին հատուկ բան է։ Բայց հատկապես հրեաներին է պես։ Բայց հայերը փոքրիկ ժողովուրդ են, բոլորին իրար ճանաչում են, գիտեն արվեստի մեջ չես կարող խաղեր անես էլի, խաղերը լանի ժամանակավոր է։ Եվ այսպես ամենի շատ գեղեցիկ է սեղանի վրա գինի հայտնվեց։ Հին ավանդական կանոնների համաձայն ձկան հետ ընդունված է համադրել սպիտակ գինի, դա լավագույն համադրությունն է, կապ չունի թե ինչ սոուս ենք մատուցում, ձկան համար սպիտակ գինին դա լավագույն համադրությունն է։ Ես կապվեցի սոմելե գինոսրահի մասնագետների հետ,
նրանք առաջարկեցին բուրգունյան շարդոնե։ Եվ այս շարդոնեն անհրաժեշտ է մատուցել սառը վիճակում։ Նաև ուզում եմ ձեզ սոմելիե գինուսրահի կողմից հանձնել նվեր քարտ 10,000 դրամի։ Սոմելիե գինուսրահը գտնվում է Թումանյան Տերյան խաչմերուկի վրա, հասցեն Թումանյան 34, խնդրեմ այցելեք, ձեզ այնտեղ սպասում են։ Շնորհակալություն, ես աղջիկ սուրբեսաս եմ ցանկացել։ Եվ այսպես կարող ենք սկսել։ Ինչպես է սկիզբը ազդարարվում ձեր տանը։ Ինչ ասեմ, բարի տեսանք, բարի ախորժակ, ամենակարևորը։ Եվ ինչ ցանկություններ որ ունենք, փորձենք կատարածենք մեր գիտակցական կյանքի ընթացքում։ Շատ լավ, բարի ախորժակ։ Ցանկանանք մեր երկրին եւ մեր ժողովրդին բարեկեցիկ կյանք, որին ինքը արժանի է, եւ արժանավայել ապրենք։ Շնորհակալ եմ։ Բոլորիս համար։ Տեսնում եք, մոռացավ շնորհակալություն հայտնել, որ աղցան հայտնվեց սեղանին, հումուս հայտնվեց չգիտեմ որտեղից, այնպես որ ես քաղցած չեմ մնա, շատ շնորհակալ եմ։ Հիմա կարող ենք սկսել։ Երբ չնշեցինք, որ այնուամենայնիվ մատը վնասեցիք ձեր։ Հա, այ այդ պիտի ասենք, որ իրանք համոզվեին, որ ես սկզբից ճիշտ էի ասում, որ խանոց հետ կապվում է։ Ինչ լավ, կիտրոնը կտրելուց, հա, վնասեցիք մատը։ Բայց լուրջ վնասված չի եղել, չէ՞։ Լավ, ցեղան ժամանակ չեղա, որ ցեղան ժամանակ շատ դժվար ու Դավիթ, դու ինչ ուզում ես, Դավիթ ջան։Ես կարող եմ փլավի մասին մեկնաբանություն անել, շատ համեղ էր։ Դավիթն էլ վստահեցրեց, որ ձուկն էլ ոչ պակաս համեղ է, վստահորեն ասեց, ասա, որ շատ համեղ է։ Շնորհակալ ենք։ Մենք ենք շնորհակալ այցի համար։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ինչ ասեմ, առիթ եղավ ձուկ եպել սովորեցի, Տիկին ջան։ Այո։ Դժվար է միանշանակ ասել Վալմարի մոտ ձուկ պատրաստելը, թե նկարելն է լավ ստացվում։ Իսկ ես ձեզ բոլորիդ ապրիլի 15-ին և 16-ին սպասում եմ Հրաչ Աղափլանյանի դրամատիկական թատրոնում Էմմա Պետրոսյանի «Սև դառը շոկոլադ» ներկայացմանը, որտեղ գլխավոր դերերում Արամոն և Լուիզա Ղամբարյանն են։ Դիմադրենք քաղցին միասին։